Ողջույն սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում Բարև ես եմ հաղորդաշարն է, շարունակում ենք ուսումնասիրել մեր միջավայրը եւ մեր հայտնագործությունները ներկայացնել ձեր ուշադրությանը կամ մարդկանց ում դուք ճանաչում եք, բայց կարիք ունեք իրենց հետ եւս մեկ անգամ զրուցելու, տալ ձեզ այդ հնարավորությունը մեր հաղորդման զրույցների միջոցով եւ այսօր ունեմ հնարավորություն զրուցելու մի մարդու հետ, ով ծագումով հայ է, բայց ապրում է բոլորովին այլ հասարակարգում եւ այնուամենայնիվ կարողանում է ժամանակ գտնել եւ մտածել, անդրադառնալ մեր իրականությանը, մեր մտածողությանը եւ իր բաց մտքի, իր ազատության միջոցով մերը դարձնել ավելի հասանելի աշխարհին։ Կինոռեժիսոր Առնո Խայաջանն է մեր հյուրը, բարի երեկո։ Բարև ձեզ։ Եվ հաղորդակցման հարցում մեզ կօգնի Անին, Սերինյան, ով ի դեպ մասնագիտությամբ ճարտարապետ է, բայց տիրապետում է 5 լեզվի։ Մենք անպայման կունենանք հնարավորություն նաև օրերից մի օր անդրադառնալու նրան։ Կխնդրեմ, որպեսզի նա ավելի հեշտ դարձնի մեր հաղորդակցումը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ շնորհակալում։ Եթե դեմ չեք, սկսենք կրթություն հասկացությունից, որքանով կարևոր է կինոռեժիսորի համար կրթությունը, հատկապես հաշվի առնելով մեր ժամանակի ազատությունը եւ մեր ժամանակի ստեղծագործական թույլտվություն հասկացությունը։ How important is the education in the cinematographer's life, especially taking into account the modern world and the creative possibilities of today? Well, for my part, I studied for 2 years at the university, Sorbonne University in Paris, but it was only theoretical studies. Երկու տարի սովորել եմ Սորբոնի համալսարանում Փարիզում, սակայն դա միայն տեսական գիտելիքներ էին։ So after that, I learned by myself, by doing short films, music videos with no budget, but with ambition. Եվ շարունակեցի ինքնակրթությամբ զբաղվել, նկարանել կարճամետրաժ ֆիլմեր, տեսահոլովակներ, առանց բյուջեի, պարզապես ամբիցիայի հաշվին։ Բայց որքանով է կարևոր իր համար կրթությունը, այն որ նա ընտրել է Սորբոնի համալսարանը եւ ընտրել է ակադեմիական կրթվելու հնարավորությունը, սա ժամանակի պահանջներն են, այս ոլորտում հայտնվելու պահանջներն են, թե պարզապես համարել է, որ ժամանակը թույլ է տալիս եւ կարող է օգտվել այդ առիթից։ But why exactly did you choose to go to Sorbonne? Was it a requirement of time or maybe you found it useful? What's the purpose of it? At first, I want to learn the classic cinema, not only French cinema, but also international cinema from other countries, the masters of cinema, to develop my taste also, to know what I like, what I dislike. It was an important stage for me. Առաջին հերթին նպատակը դասական կինեմատոգրաֆին ծանոթանալն էր, ընդ որում ոչ միայն ֆրանսիական, այլև համաշխարհային։ Այսպես ասած, ուզում էի ձևավորել իմ ճաշակը, մոտեցումները։ Իսկ կա արդյոք անհրաժեշտություն ձերբազատվելու ակադեմիզմից, երբ արդեն հայտնվում ես այն դաշտում, որտեղ կա մրցակցություն, որտեղ կա սեփական եսդ ներկայացնելու հնարավորություն։ And is there a need to get rid of academic skills when you're already in the ambience of concurrency with others in the modern scene? I think in the international scene, the most important thing is the style you have, l'univers cinématographique. Et pour ma part, peut-être que ma spécificité, it's my Armenian roots, because I made movies in France, in Armenia, in Turkey about Armenia. So it's kind of my maybe difference. Մրցակցության հարցում ամենակարևորը յուրահատկությունն է ամեն մեկի։ Իր պարագայում յուրահատկությունը հայ լինելն էր, որ Ֆրանսիայում ստեղծագործելով աշխատելով հանդերձ իր հայ լինելը ազդում էր իր արվեստի վրա։ Մրցակցության հարցում կարևորը դա է։ Ես կուզեմ նաև հասկանալ, որքանով հայ լինելը չի խանգարում
ստեղծագործական գործունեությանը եւ բացի դա եսի նկատի ունեմ տեսեք տարբեր տարածաշրջաններում ստեղծագործելու հնարավորություն ունի նա եւ ստեղծագործությունները վերաբերում են թե տարածաշրջանին թե միջազգային համաշխարհային ինչ որ խնդիրներին ուզում հասկանալ որքանով փոփոխության է ենթարկվում մտածողությունը եւ ռեժիսորական մտածողությունը երբ ես Ֆրանսիայում եմ ստեղծագործում եւ երբ ես Հայաստանում եմ ստեղծագործում կա ինչ որ յուրահատուկ առանձնահատուկ մոտեցում որը կամ սահմանափակում կամ հակառակ ազատություն է տալիս իբրև ստեղծագործողի Is there any thing that disturbs being an Armenian filmmaker in France which means in Armenia an Armenian filmmaker works in one way and an Armenian filmmaker in France works in quite a different way What's the specifics of being Armenian filmmaker in France J'espère et je pense que c'est plutôt un avantage parce que bien sûr en France les jeunes réalisateurs de ma génération vont s'intéresser peut-être plutôt à des sujets contemporains, des sujets franco-français comme on dit, par exemple des films qui se tournent à Paris ou dans ce genre de ville, alors que pour ma part je suis souvent attiré par des régions ou des personnages plus intrigants, plus méconnus, comme par exemple l'Artsar, mais il y a aussi d'autres choses. Կարծում եմ դա ավելի շատ առավելություն է, քանի որ իմ հասակակիցները, երիտասարդ ռեժիսորները Ֆրանսիայում նախընտրում են լուսաբանել ավելի շատ Ֆրանսիայի Փարիզի հետ կապված դեպքեր ու նրանց կերպարները այդքան տարբերվող չեն, իսկ ես գործ ունեմ Արցախի կերպարների հետ, որոնք ավելի քիչ են լուսաբանված, ավելի անհայտ են, բայց ավելի հետաքրքիր։ Ապրելով Ֆրանսիայում, որքանով կա վստահություն, որ այն կերպարները, որոնց նա ներկայացնում է, Արցախին է վերաբերում, կարող են բավարարել նաև հայ կինոսերին։ Ի նկատի ունեմ, տեսեք, հատկապես Արցախը, եթե հաշվի առնենք, այնտեղ մի քանի մշակույթի համախմբում է։ Այս առումով կան որոշակի ուսումնասիրություններ, որոնք իրականացնում են, կամ վստահելի մարդիկ, ում հետ կիսում է իր մտքերը, որպեսզի կերպարները լինեն բացարձակ հավաստի եւ համոզիչ։ Artsakh offers a diversity of characters. How do you ensure that those characters, which you find distinguished, interesting from your French point of view, how do you know that they are interesting for Armenian scene as well? I was not alone for this project. Some people from Artsakh also helped me. They introduced me to people, for example, a famous poet, which is well known in Artsakh. He wrote the national anthem and he's quite famous. The same with Le Patriarche. So it was a mix between local people that advised me person and also my desire to, for example, film judoka, Sosé. Professional judoka, so I tried to get a little piece of Artsakh, like each generation, every kind of people, but of course I can't film 20,000 inhabitants. Ֆիլմի ստեղծման ընթացքում համագործակցություն է եղել հենց Արցախի բնակիչների հետ, այսինքն եղել են մարդիկ, ովքեր Արցախում ապրելով հանդերձ իրեն օգնել են ստեղծել այդ ֆիլմը եւ ծանոթացրել են բանաստեղծի հետ, ով գրել է օրինակ օրհներկի բառերը Արցախի եպիսկոպոսի հետ, այսինքն տեղացիների հետ կապը եղել է եւ ամեն մի ֆիլմի ստեղծման ընթացքում էլ փորձում են տեղացիների հետ համագործակցությամբ ստանալ հնարավորինս ճշգրիտ արտահայտիչ մտնոլորտ։ Իսկ վախի հաղթահարում եղել է թե ոչ? Did you have to overcome a fear? Sorry? Did you have to overcome a fear? To shoot in Artsakh? Yes. Well, of course from the French side or international side, we only see pictures and reportage about the conflict, about the war. So of course, before going to Artsakh, I was a little bit worried about what it will be. The first time I went to Artsakh, it was in 2016, so just after the 4 days war. Yeah. So
I believed that the country will be maybe dangerous, but it was not the case, and I feel bizarrement très safe, plus qu'à Paris. Ֆրանսիայում, քանի որ առաջին հերթին գլխավորապես ծանոթ են Արցախի վտանգավոր կողմին, կոնֆլիկտին հայ-ադրբեջանական, սկզբում ավելի շատ մտավախություններ կային, քան ուրիշ ակնկալիքներ, մանավանդ որ իր առաջին այցը այստեղ 2016-ի ապրիլին էր, անմիջապես ապրիլյան քարորիա պատերազմից հետո, եւ կար անհանգստություն, որ վտանգավոր գոտի է գալու, սակայն զարմանալիորեն անակնկալի պես ավելի շատ ապահով էր իրեն զգում, քան վտանգված։ Ես իհարկե բոլորովին այլ վախի նկատի ունեի, ստեղծագործական վախ, անդրադառնալու մի նյութի, որի հոտի համի զգացողությունը դու պիտի ճանաչողության միջոցով ներկայացնես։ She mentioned another fear, rather creative fear, because you were going to shed light on a subject you didn't know exactly. En fait, je pense que tout est parti de ma première visite, donc en 2016, quand j'ai découvert ce pays. Et ensuite, j'ai été en contact avec l'ambassadeur, le représentant de l'Artsakh en France. Et donc, nous avons eu comme ça une relation où il m'a beaucoup appris sur le pays, bien sûr. Et il a pensé qu'il serait intéressant de faire un film sur l'Artsakh avec un point de vue extérieur. Parce que bien sûr, pour les Arméniens, c'est un sujet commun, un sujet assez classique, et il trouvait intéressant que quelqu'un de l'extérieur s'intéresse à ça. Et lorsque je fais des documentaires, c'est souvent mon envie de départ, de filmer un endroit, des personnages que je ne connais pas. Sinon, je ferais des films sur ce qu'il se passe en bas de chez moi, en France. Ça m'intéresse un petit peu moins. Կապ էր հաստատվել Արցախի ներկայացուցիչի հետ Ֆրանսիայում եւ հենց նա է խորհուրդ տվել, որ լավ կլիներ ֆիլմ հանել Արցախի մասին դրսի մարդու տեսանկյունից, որովհետեւ Արցախին հայի տեսանկյունից մենք շատ լավ ծանոթ ենք, իսկ դրսի մարդու տեսանկյունից Արցախը գրեթե լուսաբանված չէ։ Եվ այդպիսով այդ գաղափարը զարգացավ, աճեց, ինչպես նաեւ Արցախի մասին ֆիլմ հանելը հենց ավելի հետաքրքիր էր, քան լուսաբանելու մի բան, որին արդեն լավ ծանոթ ես։ Ինքնակրթվելու եւ երևի թե սեփական ավանդույթներին ավելի մոտ գտնվելու հետաքրքիր միջոց է։ Ես կուզեմ հասկանալ, որքանով է նա կարևորում Ոսկե Ծիրանի գնահատանքը իր աշխատանքների վերաբերյալ 2013 թվականին նա գնահատվել է Ոսկե Ծիրանի կողմից։ Որքանով է նա կարևորում, ինչ էր սա իր համար։ What does Golden Apricot appreciation mean for you? How do you feel about having received a prize? Oui, cela fait, je pense, j'ai eu 4 films sélectionnés ici. Donc cela fait 5 ou 6 années que je viens au festival. Donc je suis un peu chez moi, en famille ici. Et c'est vrai que 2016, c'était très spécial, puisque j'ai eu le prix du meilleur documentaire pour un film sur l'histoire de ma famille arménienne. Donc c'était doublement émouvant pour moi. Bien sûr de recevoir le prix, je dirais, artistique, mais aussi de raconter l'histoire de ma famille, donc de mes arrière-grands-parents qui ont survécu au génocide, au public arménien, entre autres, et international. Donc c'était une année oui, très forte pour moi, bien sûr, quelques mois après le centenaire aussi du génocide. 4-5 տարի արդեն գալիս է Ոսկե Ծիրանին եւ իր համար շատ կարեւոր է այստեղ գտնվելը եւ նա այստեղ իրեն զգում է տանը։ Ամենակարևորը իհարկե 2016 եղավ, երբ նա շահեց մրցանակ իր կարճամետրաժ վավերագրական ֆիլմի համար, որը պատմում էր իր ընտանիքի պատմությունը, ցեղասպանությունը վերապրած։ Դրա համար կրկնակի զգացմունքային տարի էր հենց դա։ Եվ կուզեմ հասկանալ ըստ
իր զգացողության եւ նաեւ այն փորձի, որն այս տարիների ընթացքում կարողացել է ձեռք բերել փառատոնի շրջանակներում, որքանով ապրելու հնարավորություն ու իրավունք ունի հայկական կինոն։ Ստեղծագործողներ, ովքեր ստեղծագործում են այստեղ, հաշվի առնելով իհարկե նաեւ պայմանները եւ տարածաշրջանային առանձնահատկությունները եւ կինոաշխարհին անհրաժեշտ պայմանները, որքանով հատկապես զարգացում արդյոք նկատելի է թե ոչ այս տարիների ընթացքում։ How would you appreciate the right of the Armenian cinema to live? She means, do you see any development in the recent years in the Armenian cinema created in Armenia, taking account all the circumstances and the conditions? A lot, because the first time I was in Armenia, it was, I think, 7 years ago, and it moved very fast on every level, of course, but also on the artistic part. I guess the education is becoming better. Also, some of Armenian students in cinema are going to study abroad. A friend of mine, she went to the US, another one to Paris, and then they came back to Yerevan, to Armenia, with knowledge, with a new vision also. So yeah, Armenia is more international also, so I think it's helped. And the quality of the local movies are becoming better. Some of them are going to festivals. And the festival, of course, bring lights on the country. Շատ մեծ աճ է նկատվում տեսանելի, առաջին անգամ 7 տարի առաջ էր, որ Առնոն Հայաստան է եկել, եւ այդ ընթացքում շատ ուսանողներ, երիտասարդ կինոռեժիսորներ ապագա հնարավորություն են ունեցել դուրս մեկնելու, սովորելու, իր ընկերներից մեկը օրինակ ԱՄՆ-ներ մեկնել, մյուսը Փարիզ, եւ վերադառնալով նրանք այստեղ ստեղծել են ֆիլմեր, որոնք հետագայում մասնակցել են տարբեր մրցույթների, ուղարկվել են փառատոնների, շահել են մրցանակներ, այսպիսով աճը ակնհայտ է։ Եվ եւս մեկ հարց իսկ համաշխարհային կինոյում, հեղինակային կինո հասկացությունը, որքանով ունենում է այն զարգացումը, որը ունեցել է ժամանակին 50-ականներին, չգիտեմ, նոր ձևավորման փուլում, երբ հեղինակային կինոն մեծ թռիչքի հնարավորություն ստացավ եւ բոլոր ստեղծագործող տարածքները, եվրոպական երկրները անպայման իրենց ներդրումն ունեին ու նաեւ Միացյալ Նահանգները, բայց այսօր կարծես թե կինոարտադրությունը մի փոքր փոխել է իր երանգը։ Հեղինակային կինոն իր դիրքն ու տեղը ունի, զարգացման հնարավորություն ունի։ Do you think the worldwide cinema has the chances for development as it had in the 50s or 60s? What do you mean? Like in the 60s and 50s, there was a boom in the cinematography industry. So how would you appreciate the chances for development in the worldwide cinema? I speak about art house. Art house cinema, rather. All right, like in France? In the world. In the world. Oh, good question. On my side, it's really difficult to make movies about very unusual topics. I mean, non-popular topics. So, on that point, it's difficult. For example, my next movie about arts are, it's a feature film. We have to convince TV channels, Ministry of Cultures, to give money for this very particular subject, and I think it's becoming harder with time. But for me, the audience, they want this kind of movie. They want to learn about new things, new territories. So I'm still optimistic. Ընդհանուր առմամբ զարգացումը դժվար է ընթանում, պայմանները բարդ են դրա համար, թեկուզ հենց օրինակ վերցնենք ֆիլմը, որ դեռ պիտի նկարվի Արցախի մասին, բայց այս անգամ գեղարվեստական, պետք է գտնել հովանավորներ ու ֆիլմի ստեղծման համար պետք է հեռուստաընկերություններին համոզել, որ ցույց տան, օգնեն եւ այլն, բայց քանի որ հանրությունը հետաքրքրված է, ուզում է տեսնել, լսել նման պատմություններ, ավելի շատ լավ տրամադրվածություն կա դրա հանդեպ։
Անչափ շնորհակալ եմ, հաջողություններ եմ մաղթում եւ ուզում եմ որպեսզի շատերը ողջևորվեն, հետևեն օրինակին Առնոյի եւ փորձեն ինչ որ կերպ աշխարհին ավելի լսելի ու հասանելի դարձնեն մեր խնդիրներն ու մեր պատմությունները, որպեսզի մենք թե տնտեսապես, թե հոգեվոր եւ թե մեր ժառանգության պահպանման առումով ել ավելի կարճացնենք այդ ճանապարհները։ Ու նաև անչափ շնորհակալ եմ ձեզ լավ որակյալ գեղեցիկ աշխատանքի համար։ Շնորհակալություն։ Դուք թարգմանեք, ես ցտեսություն ասեմ հեռուստադիտողին։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, լավ ու բարի օր եմ մաղթում, իսկապես հաճելի է երջանկանում ենք, երբ տեսնում ենք, որ մեր կողքին կան մարդիկ, ովքեր անկախ իրենց հարմարավետ պայմաններից, իրենց տարածաշրջանի հնարավորություններից թողնում են ամեն ինչ, գալիս են եւ փորձում են մեզ աջակից լինել, մեզ կողակից լինել, մեր խնդիրների լուծումները իրենց միջոցներով ներկայացնել աշխարհին։ Հանդիպելու ենք դարձած զրուցելու ակնկալիքով, առայժմ։